Ռուսաստանի հայերի միության ու համաշխարհային հայկական կոնգրեսի նախագահ Արա Աբրահամյանը Լիբիայի առաջնորդ իրեն շատ մտերիմ Քադաֆիի տապալումից հետո 8 տարվա բիզնեսն այնտեղ դադարեցրեց։ Քադաֆին երկիրը կորցրեց, իսկ ես հարյուրավոր միլիոններ ասում են, բայց եւ ավելացնում, որ ոչ մի դոլար ոչ մեկին պարտք չէ, եւ դա չի խանգարի, որ Հայաստանում ներդրումները շարունակվեն։ Այն ծրագրերը, որ մենք ուզում ենք իրագործենք, դա սփյուռք հարաբերություններն է, դա սփյուռք Հայաստանի կապն է, դա մեր աջակցությունն է Ղարաբաղի քննի լուծմանը, դա մեր աջակցությունն է ցեղասպանության քննի լուծմանը, դա տնտեսական աճն է եւ միջին փոքր բիզնեսի զարգացումն է Հայաստանում։ Հայաստանում Ռուսաստանի հայերի միության ու համաշխարհային հայկական կոնգրեսի կողմից կշարունակվեն դիպրոցներ ու մշակույթի տներ վերանորոգվել, տարատեսակ մրցանակաբաշխություններ կազմակերպվել։ Ըստ Արա Աբրահամյանի, հայը Հայաստանում պետք է աշխատանք ունենա եւ ապրի առանց վախենալու ոչ թե ապավինի, ասենք ռուսաստանյան հայրենակիցներ կամ նման այլ ծրագրի։ Իսկ ով է մեղավոր, որ հայերը լքում են երկիրը։ Մենք պետք է ոչ թե Ռուսաստանին կամ որովցե մեկին մեղադրենք, մենք մեզ պետք է մեղադրենք։ Առաջերտին մենք, ես եմ մեղավոր։ Ես իմ վրա եմ վերցնում այդ մեղադրանքը։ Մենք բոլորս այ պետք է իրար հետ համագործակցենք, ինչ որ մի բան անենք, որ ծրագիր իրագործենք։ Ես այդ ծրագրերն եմ առաջարկում, բայց որ եւ որ ասում եմ, թող մեր բիզնեսը ամի մեկ իր մասնաճյուղը ունենա, մեկ մարդ պահի, դա էլ մեկ մարդու այստեղ պահելու միջոց է։ Մենք պետք է աշխատատեղեր ստեղծենք, մենք պետք է իրար հետ այնպիսի մի պայմաններ ստեղծենք, հարգենք, սիրենք իրար, մենք պետք է ազատ զգանք այս երկրում։ Ռուսաստանի հայերի միությունը միշտ սատարելու է երկրի նախագահ Սերժ Սարգսյանին։ Այսպիսի պատասխան է տրվում, երբ հարցը հնչում նախկին արտգործնախարար Վարդան Օսկանյանի հետ կատարվածի մասին։ Հիշեցնենք, որ օրերս մամուլում տարածված տեղեկության համաձայն Արա Աբրահամյանը հայտարարություն էր տարածել, որով անթույլատրելի էր համարում նախկին արտգործնախարար Վարդան Օսկանյանին падգամավորական անձեռնմխելիությունից ձրկելը։ Արա Աբրահամյանը նշում է, որ հայտարարության հեղինակն ինքը չէ, իսկ դեպքը որակում որպես վատ երկրին պատիվ չբերող։ Ըստ նրա գործն իրավական է եւ երբ այն ավարտվի, իրենք գնահատական կտան։ Հայաստանի իշխանությունները ին վրա ճշում չեն գործել, գիտեք, ես այնպես էլ չի որ ճշվող լինեմ, ճշվող տպավորություն թողնեմ, չեմ ասում ինչ եք ասում, եւ ես կարող եմ ասել, ես նախորդ ասեմ առանց հարցնելու, ես միշտ սկզբից մենք պաշտպանել ենք հայերի միությունը այսօրվա հանրապետության նախագահ Սերժ Սարգսյանին։ Հոկտեմբերի 15-ին տեղի կունենա համաշխարհային հայկական կոնգրեսի համագումարը, որտեղ կամփոփվեն գործունեության 9 տարիները։ Ոչ թե կասվի, թե ինչ է արվել, այլ կասվի, թե ինչ է արվելու, նշում է Արա Աբրահամյանը։ Իսկ Լեռնային Ղարաբաղը եւ Հայաստանը հստակ ծրագրերի կարիք ունեն։ Ստեղծել այնպիսի պայմաններ, որպեսզի այնտեղ մարդիկ ապրեն։ Մարդկանց քանակը ավելանա եւ մարդիկ վստահ լինեն, որ վաղվա օրը միշտ աշխատանք ունեն եւ կարող են իրենց երեխաներին երջանկանցնել եւ իրենց երեխաները կարող են աշխատանք ունենալ, իրենց հողը ջրում աշխատել։ Ռուզայն Գիշյան, Արտյոմ Սարգսյան, Երկիրն այսօր։